Բարե բոլորին, ուրեմն շատ շտապ լայվով ուզում տեղի ունեցած իրադարձության մասին խոսիմ։ Կներեք, որ գրական լեզվարչում խոսելու ու վերահասկանումը նախ դա հասկանալուա, որովհետև շատ ահավոր ներվային վիճակում եւ կռվանչում։ Գրական լեզվա բացատրի միջա տեղ ունեցալ, ուրեմն ես հիմա գտնվում եմ ոստիկանության արաբկիրի բաժանմունքում, ստեղից քիչ առաջ շտապօգնության ավտոմեքենան ատուս եկ ակեցալ հարազատ ախպորս Արամ Երիցյանին։ Ոստիկանները ինչ որ բարեկային ծառայողները, ավելի կոնկրետ ավտոմեքենան ոչ թույլատրելի վայրում իբրև թե կայանելու համար մոտեցել են եւ խոսակցության ընթացքում այդ արցունքապեր գազը փչել երեսին, ահավոր ծեծի ենթարկել, ձեռնաշխտաները հացրել եւ տեղափոխել ոստիկանության արաբկիրի բաժանմունք։ Հիմա իր ձեռը կոտրած, թաթի մատերը կոտրած եւ աչքերը ընդհանրապես չի տեսնում, գլուխը ուռած վիճակում ինքը գտնվում է ոստիկանության արաբկիրի բաժանմունքում։ Ներկայացան շտապօգնության աշխատողների իրան հիմա բժշկական զննության են ենթարկում, մոտ կես ժամ ինձ սպասել տուալ, միչև ես ներկայանամ իր մոտ, այդ ընթացքում իր այդ խոսակցությունը էին տանում, որ ինձ դրա մասին, այսպես ասած, լրիվ չտեղեկացնի,